последовательно формируется и отношение общества. Նոր ատոմակայանի կառուցման համար Հայաստանը կդիմի Ռուսաստանի ու Բելարուսի, թե Արևմուտքի օգնությանը։ Դատելով Փաշինյան-Պուտին 3 տեղի ունեցած հանդիպումից, Հայաստանն այս հարցում դեռևս վերջնական որոշում չունի։ Այնուամենայնիվ, վարչապետ Փաշինյանը նշեց, թե այս հարցի շուրջ ակտիվ երկխոսություն ունեն Ռուսաստանի հետ։ Вы правильно заметили, что мы тесно сотрудничаем с Российской Федерацией и работаем над продлением срока эксплуатации. Դուք ճիշտ նկատեցիք, որ մենք սերտ համագործակցում ենք Ռուսաստանի հետ եւ աշխատում ենք հայեկի գործունեության ժամկետը մինչեւ 2036 թվականը երկարաձգելու նպատակով։ Մենք այժմ աշխատում ենք եւ փնտրում Հայաստանի համար հարմար նախագծեր, փոքր մոդուլային ատոմակայանի հնարավորություններ եւ իհարկե այդ հարցում նույնպես շատ ակտիվ երկխոսություն ունենք Ռուսաստանի հետ։ Մենք շատ արդյունավետ համագործակցում ենք Ռոսատոմ կորպորացիայի հետ։ Мы очень эффективно сотрудничаем с корпорацией «Росатом». Ռուսաստանի նախագահը հրապարակված տեսանյութի համաձայն հատուկ ընդգծում է, որ Հայաստանի ԱԷԿ-ը ապահովում է երկրի էլեկտրաէներգիայի 30%-ը, ինչը լուրջ ցուցանիշ է։ Շեշտեց, հենց ռուսական Ռոսատոմ ընկերությունն է այժմ աշխատում կայանի գործունեության ժամկետի երկարաձգման ուղղությամբ։ Նոր ատոմակայան կառուցելու Հայաստանի ծրագրերին Պուտինը չանդրադարձավ, համենայն դեպս հանդիպման հրապարակային մասում։ Все-таки такой серьезный показатель. 30%, треть всего электричества выдает атомная электростанция. Հայաստանն իր էներգետիկայի հիմնական պաշարը ստանում է Մեծամորի ատոմակայանից, սակայն էներգաբլոկի շահագործման ժամկետը լրանում է 11 տարի անց 2036-ին։ Երկրորդ էներգաբլոկի շահագործման ժամկետը անցած 3 տասնամյակում պարբերաբար է երկարացվել, վերջին անգամ 2023-ին, մինչև նոր ատոմակայանի կառուցումը։ Կառավարությունը դեռևս քննարկում է, թե որ երկրի տեխնոլոգիայով եւ ինչ հզորությամբ նոր միջուկային էներգաբլոկ պետք է կառուցել։ Չնայած ռուսական կողմի հետ քննարկումներին անցած տարվանից Հայաստանի իշխանությունները սկսեցին խոսել ամերիկյան փոքր մոդուլային տիպի ատոմային էլեկտրակայանների հնարավորություններին ծանոթանալու մասին։ Նոր ատոմակայանի կառուցման հետ կապված մենք մտնենք շատ առարկայական փուլ։ Անցած տարվա հուլիսին Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարեց, որ Հայաստանը Միացյալ Նահանգների հետ առարկայական քննարկումների փուլում է նոր ատոմակայանի կառուցման հարցով։ Գրիգորյանն ասել էր, թե ակնկալում են, որ ԱՄՆ-ի ներհամակարգային պրոցեդուրաները անցնելուց հետո կսկսեն աշխատել։ Առանց այդ իրավապայմանագրային դաշտի մենք չենք կարող առաջ ընթանալ, այս պահին կարող եմ ասել, որ գնդակը Միացյալ Նահանգների դաշտում է։ Թե ինչով ավարտվեցին այս աշխատանքները դեռ հայտնի չէ։ Արդյոք Պուտին-Փաշինյան 3 կայացած հանդիպումից հետո կողմերը որոշակի պայմանավորվածության եկել են Հայաստանի նոր ատոմային էներգաբլոկի կառուցման հարցում։ Այս մասով պաշտոնապես տեղեկություն չի հաղորդվել։ Ամեն դեպքում 3 Մոսկվայում ընթացող համաժողովին ուշագրավ էր Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի առաջարկը վարչապետ Նիկոլ Փաշինյանին սկսել Հայաստանում նոր էներգաբլոկի կառուցումը։ Իր ելույթի սկզբում Լուկաշենկոն հպարտացել էր, թե Բելարուսը դարձել է միջուկային պետություն եւ աչքի է ընկնում ատոմակայաններ կառուցելու հմտություններով։ Да, Никола Вович, если нужно, обращайтесь. Այո, Նիկոլ Վավայովիչ, եթե պետք է դիմեք, եթե նախագահը իր համաձայնությունը կտա, մենք պատրաստ ենք սկսել աշխատանքները։ Если президент одобрит, мы готовы приступать. Մինչ այդ Փաշինյան-Լուկաշենկո լարված հարաբերությունների ֆոնին 3 բելարուսական տելեգրամյան ալիքները տարածեցին Հայաստանի վարչապետի եւ Բելարուսի նախագահի ձեռք սեղման լուսանկարը։ Սա թերևս նրանց առաջին շփումն էր երկու երկրների միջև դիվանագիտական սկանդալից, միմյանց դեսպաններին ետ կանչելուց եւ Փաշինյանի կոշտ հայտարարություններից հետո։ Լարվածությունը սկսել էր, երբ հապկանթամ Բելարուսի նախագահն ասել էր, որ տեղյակ է եղել Ղարաբաղի վրա հարձակվելու Ալիևի ծրագրերից եւ որ անգամ համաձայն է եղել այդ խնդրի ռազմական լուծմանը։ Բելարուս այլևս երբեք ես չեմ այցելի, քանի Բելարուսում նախագահ է Ալեքսանդր Լուկաշենկոն։ Իսկ հապկի հետ կապված եւ ընդհանրապես հայտարարում եմ, որ այս բայց Հայաստանի Հանրապետության ոչ մի պաշտոնական ներկայացուցիչ Բելարուս չի այցելի։ Ընդհանրապես Իդեպ 3 օրից սեպտեմբերի 29-ին Բելարուսում կայանալու է ԱՊՀ ղեկավարների խորհրդի նիստը եւ ինչպես հայտարարել է կառույցի գլխավոր քարտուղարի տեղակալ Իգոր Պետրիշենկոն, Հայաստանը նույնպես հաստատել է իր մասնակցությունը։ Բելարուսի պաշտոնյայի խոսքով այժմ Փաշինյանը պետք է որոշի մասնակցության ֆորմատը։ Փոխվարչապետի գրասենյակից քիչ առաջ Ազատությանը փոխանցեցին, որ Հայաստանից կմասնակցի Մհեր Գրիգորյանը հեռավար։ Վարչապետ Փաշինյանն այդ օրերին Ստրասբուրգում է լինելու, որտեղ մասնակցելու է ԵԽԽՎ աշնանային նստաշրջանին։